Երեք շաբաթվա ընթացքում տրանսպորտային համակարգից օգտվել է 4 միլիոնից ավելի ուղևոր, որոնցից ընդամենը 150 հազարն է վճարել միասնական տոմսային համակարգով։ Գործակարգավարական նիստի ժամանակ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը արձանագրել է, որ տրանսպորտային համակարգում թելսելով վճարումը դեռևս շատ փոքր տոկոս է կազմում։ Նիստի ժամանակ քաղաքապետին զեկուցել են նաև, որ հաշվետու ժամանակաշրջանում Երևանում ապամոնտաժվել է 2516 գովազդային վահանակ, ինչ վերաբերում է մայրաքաղաքում կառուցվող ապօրինի շինություններին և աշխատանքների ընթացքում արձանագրված խախտումներին, ապա Ավինյանին հայտնել են, որ կազմվել է 156 արձանագրություն, որոնցից 21-ը փոշեկլանի ցանցերի բացակայության հետ կապված, քաղաքապետը նշել է։ Քանի դեռ համատարած մենք փոշեկլանի ցանցերի մեջ բարտադրված նորմը չենք տեսնում, տեսանելի ձևով քաղաքում պատշաճ կերպով այդ կահավորումը, այս արձանագրությունների քանակը չի կարող նվազել, հետևապես ակնկալում եմ, որ և դուք, և վարչական շրջանների ղեկավարները էլ ավելի մեծ ջանք պետք է ներդնեք, որպեսզի այս կետով արձանագրությունները էականորեն ավելանան, որովհետև եթե Երևան քաղաքի ավականին կայացրել է որոշում, այդ որոշումը պարտադիր է բոլորի համար և չպտի կրի ձևական բնույթ։ Հաջորդ փուլով իհարկե անպայմանորեն տուգանքի չափերը վերանայվելու են, բայց պետք է շարունակաբար թիվը աճի։ Նիստի ժամանակ Տիգրան Ավինյանին հայտնել են նաև, որ կատարել են ներահանձնարարականը և փոփոխություններ են իրականացրել ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում։ Ըստ կատարված փոփոխությունների, վթարված մեքենաների վարորդները պետք է լուսանկարման միջոցով ամրագրեն պատահարը և մինչև 15 րոպեի ընթացքում ազատեն ճանապարհային երթևեկելի մասը, բացառությամբ այն դեպքերի, երբ պատահարի հետևանքով անձանց առողջությանը հասցվել է ծանր վնաս, քաղաքապետն էլ արձանագրել է։ Երևանում ամեն մի նման փոքրիկ պատահարից երթևեկությունը կատվածահար է լինում և հետևապես Երևան քաղաքում այդ անհրաժեշտությունը ամենաբարձր մակարդակում է և հետևապես մեր գործընկերների հետ պետք է խոսել, ապահովագրականների և այս լուծումը այլ ընտրանք չպետք է ունենա, մնացած ազանցյալ լուծումները արդեն երևի թե մի փոքր մեր դաշտում չեն, բայց միանշանակ խնդիրը մեր դաշտում է և այդ խնդիրը ստեղծում է շատ լուրջ պրոբլեմներ մեր ճանապարհների վրա։ Հրազդանի կիրճի էկոլոգիական վիճակի բարելավման համար օրեր առաջ տարածքում իրականացվել է շաբաթօրյակ։ Քաղաքապետն անդրադառնալով շրջակա միջավայրի պահպանությանը նշել է, որ Հրազդանի կիրճում և Գետառի վրա իրականացվող աշխատանքները շատ կարևոր են, բայց միևնույնն է անհրաժեշտ է մշակութային և վարքաբանական կանոնների փոփոխություն։ Շատ կարևոր է ռեկրեացիոն, գոտու, իրավակարգավորումների ընդունումը և ընդհանուր առմամբ այս խոսակցությունը անընդհատ պետք է շարունակենք, որովհետև որքան էլ որ մենք կառուցենք տարբեր տեղեր, աղբավորսիչներ, մաքրման կայաններ, միանանք տարբեր նախաձեռնություններին Հրազդանի կիրճը մաքրելու ուղղությամբ, Երևանյան լճում ինչ-որ լուծումներ փնտրենք, միևնույն է, եթե մշակութային և վարքաբանական կանոնների փոփոխություն տեղի չունենա և մենք բոլորս չընկալենք, որ այդ շրջակա միջավայրը աղբավայր չի, այդտեղ շարունակաբար այս ծրագրերը մենք անընդհատ կիրականացնենք և արդյունքը մեծ չի լինի և հետևապես մեր հիմնական խնդիրը մարդկանց հետ խոսակցությունն է և այդ խոսակցության արդյունքում նոր մշակույթի ձևավորումը։ Ավինյանը նաև հավելել է, որ Գետառի վրա մաքրման կայանի կառուցման աշխատանքներն ավարտված են և այն հոկտեմբերից կգործարկվի։ Խոսելով մայրաքաղաքում լուսատուների տեղադրման աշխատանքներից, քաղաքապետը տեղեկացրել է, որ Բաղրամյան փողոցում արդեն կան 3000 կելվին հզորությամբ նոր լուսատուներ։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։